Չհասկացա, հիմա դու ես որոշելու իմ տեղը ինչ անեմ։ Չէ, ես քո տեղը չեմ որոշում։ Ընդամենը կարծիք եմ ասում։ Դու բադի շապ չէիր ուզում բացես։ Հա, բայց հələ պատրաստ չեմ։ Եթե ֆինանսն է քեզ տապանում, կարամ հավելացնեմ։ Ինչի վրա։ Աշոտի 2 կոպեկ տվացի։ Thank you, Artak, because of you. Դու անգլերեն գիտեիր ու լռում էի։ No, I'm just learning. Գրեգ, ես մտածում եմ, որ կարող է ինձ հասկանաս։ Ինչը հասկանայի։ Դու հասկանում ես, որ ինձի գործի ժամանակ խայտարակ արեցիր։ Ես քեզ խայտարակ արի, թե դու ինձ։ Այդտեղ են вообще ով է, որ իրա դեմը չոքել ես կոշիկներն ես հագցնում։ Աչքերից դեմացա։ Ստեվանը մաման է։ Լավ, հեսա որ վրա է հաստատ կա։ Մերի, խնդրում եմ խոսա, Մերի։ Թինա ջան, աղջիկ ջանարի, ես պարքիվին զանգեմ, թող ինքը մանրամասն ինձ բացատրի ինչա կատարվում։ Չէ, պապ ջան, խնդրում եմ, Պարքևին ասես կնեղանա։ Ախի Պարքևին շատ եմ սիրում, չեմ ուզում նեղանա։ Լավ, թող մեր մեջ մնա, բայց արի սենց անենք։ Ես քեզ հարցերը տամ, դու պատասխանի լավ։ Հա, օքեյ, լավ։ Պարքևը չի ուզում, որ դիլերը իր անունով լինի։ Չէ, չի ուզում։ Պարքևը չի ուզում, որ դիլերը քո անունով լինի։ Հա, չի ուզում։ Պարքևը չի ուզում, որ դիլերը քո մամայի ու պապայի անունով լինի։ Պարքևը մամից չի սիրում։ Ինչի։ Ախե մամեն շատ ա գոր մեր գործի ու մեր տունեի մեջ խառնվում։ Այդ Պարքևը չի սիրում։ Աղջիկ ջան, այդ ժամանակ դու պետքա բացատրես մամայիդ, ասես Պարքևը հայ տղա է, Հայաստանցի տաքարյուն տղա է, կլինի բաներ, որ չի ընդունի, չի սիրում, որ իրան նկատողություն անում, չես կարողանում ասել։ Ասել եմ, պապեսը ջղայնացել ա վրան։ Էլ մամա չի խառնվելու, հա։ Չեմ անում վալա։ Դե լավ։ Արի ես խոսեմ մամայիդ ու պապայիդ հետ։ Օ, չէ, պլիզ խնդրում եմ, պապ ջան։ Պարքևը կիմանա։ Իսկ Պարքևը ինչի մամիդ հետ չի խոսում։ Վերջի անգամ Պարքևը մամայիս ասավ, եթե մի անգամ մեր գործերի մեջ խառնվես, Էլիավուն չունես մեր տունը գաս։ Հա, ասավ էլ մեր տուն չգաս։ Բա մամատ ինչ ասեց։ Մամաս ասավ, Էլիավուն չես այտենց ճված, եթե մի անգամ էլ իմ գլխին ճվածել ես, իմ ձերն ու Թոնիկի ձերը կբռնեմ ու կեթա։ Դու պետք է իրանց բարի շացնես այդ ժամանակ։ Ասել եմ։ Մամիս ասեմ ես Պարքևին շատ եմ սիրում։ Պարքևին էլ ասեմ ինչ անեմ մամասա։ Երկուսին էլ շատ եմ սիրում։ Լավ, Թինա ջան։ Ես հասկացա։ Հիմա դու ինչ ես ուզում, որ ես դիլերում անեմ։ Արի պապիս հետ աշխատի։ Վաղը թուղթերը իր անունին կանեմ։ Բայց նոր չասեցիր, որ չի ուզում իր անունով թուղթեր լինի։ Ահա, չի ուզում, բայց Ասում է չէ։ ասում է չէ, հա։ Բա ինչ ես ուզում ես քո համար անեմ, ասա աղջիկ ջան։ Պարքև ջան, բա եպա մեր համար մեքենա դուրս ես գալու։ Այս մոտակա ժամանակներից չեմ բերելու, պարոն Ռազմիկ, կները շատ են բարձրացրել։ Այդքան թանկասեր է։ Սիրեի մոտակա 8-9 օրը շատ են բարձրացրել։ Ես հետները խոսացի, ասի, եթե չեք իջացնելու, էլ ձեր հետ աշխատող չկա։ Ափսոս, ահագին օգուտ ենք տանում, հա։ Դե ոչինչ, նայում եմ, խո մենակ յանք չեն շուկայում, հեսա մի ուրիշին կգտնեմ։ Լավ, դու ինքդ եք է որոշես ինքդ ես իմանում, բայց մի բան արա որ հաճախորդ բան չկորցնենք, այ ինչ անում ես շուտ արա։ Չենք կորցնի, դրա մասին եմ մտածել։ Այս եղած մեքենաները կդնենք սելի տակ, թող մատ լատնը համե դատարկվելի, թե չէ մեքենա ունենք արդեն 3 ամսից ավել ընդ կանգնած է։
Էլ չեմ մանում, ես թողել եմ, որ դու ինքդ որոշես։ Ես կարող եմ այդ 10 օրով Ժոզեֆինի հետ տամ Եվրոպա։ Իհարկե Թեհրան չեմ հետա։ Ինչի՞։ Եթե իմաստն եք մտածում, ես ձեզ հաստատ չեմ քաշի, կարող հանգիստ գնաք Թեհրան։ Ախր նայ, Պարկև ջան, ես չեմ ուզում քեզ անհարգեին։ Բայց երբ որ լավ մտածամ, տեսամ չէ, ճիշտ ես։ Էտա որ կողնով կան։ Գովի շնորհակալ եմ, պարոն Ռազմիկ ջան։ Ես ձեր ունեցվածքի վրա երբեք էլ աշկ չեմ ունեցել։ Ու Թինայի հետ ձեր փողերի համար չի, որ ամուսնացել եմ։ Լավ, հիմա ով ասե որ դու փողի համար ես ամուսնացել կամ ինչի համար։ Նայ, Պարկև ջան, ես մեն տղամարդ մարդ։ Եթե մա սխալ եմ անում, հետո հասկանում եմ, որ սխալը ճիշտում են եւ առաջ եմ հետում։ Հենա որ հիմա թող որ ամեն ինչը կարգին ձևով առաջ է։ Լավ, ոնց կուզեք, ես չեմ խառնվել այդ հարցին հաստատ։ Բայց պարոն Ռազմիկ, մեզ մի հատ էլ լատ պետք։ Ինչի համար։ Ուզում եք էժան մեքենաներ այդ լաթում դնենք։ Ումի։ Դե այն մարդկանց, ովքեր որ նոր են եկել, ովքեր կրեդիտ չունեն, կամ այն մարդիկ, ովքեր ուզում են էժան մեքենա ուղղակի ունենան։ Գոնե այտենց վաճառքը շատ կլինի, քանակի մեջ փող կաշխատենք։ Չեմ որը, մեկ մտածել է պետք, Պարկև ջան։ Մի հատ առաջարկել կա։ Այդ նոր լաթի 50% գումարը ես եմ տալիս։ Էդ եղա։ Արդեն ճիշտ խոսքը դու ասար։ Ինչ իրենից մռայլացող խռով է։ Հեսա արդեն կարծես սև ամպերը դեմքիցդ կրացին հեռացան։ Կյանքը սաղիս հետ էլ պատահում է։ Ես ուղղակի իմ լավը գիտեք որն է, որ ես մարդու դեմքին ասող եմ, ոչ թե հետևից խփող։ Լավ, ինչ որ է, որոնենք։ Ես գնամ պարոն Ռազմիկ ջան։ Հաջողություն ադուժա, հաջողություն։ Հաջողություն։ Հալո, Ժոզեֆին, նայի, Պարկև նոր մոտ սեր։ Չսիրեցիր մեքենաս ախպերս։ Ինչ ասի։ Ասում չսիրեցիր մեքենաս ախպերս։ Չէ, լավն էր ախպեր, պրոստը դե խազմաս կար։ Բա ինչքանով ես ուզում մի հատ պոլիշ անես։ Ոնց է ինչից վեկալի որ պոլիշ անել գիտեմ։ Դե աշկերից է ախպեր։ Մենակ արեստավորը տես բանը կտենա։ Մերսի ախպեր։ Ճասիր ինչքանով կանես։ Դե ընկերական կանեմ քո խաթես։ Ախպերս, այսօր ով որ մեկնաում լավություն անում։ Ում էլ այդպես բան ասես կմտածի որ իրան գցելու ես։ Ախպեր, անկեղծ ընկերական կանեմ, բայց եթե այտենց ես մտածում, մի հատ դիներ պատիվ կտաս։ Okay։ Աղջիկները քո վրա թե իմ։ 6 հատ աղջիկ լավ է, թե անկուշտ ես։ Գրեգ ախպեր։ Արտուր ախպերս։ Ուրախ եմ։ Մի հատ անեկդոտ պատմեմ քո վրա չվեկալ ես։ Պատմի։ Մեկը մի հատ հարևան ամենում թազա, ասում է Բալիկ ջան, անունդ ո՞նց է։ Ասում է Արտուրիկ, ասում է այդ սիրուն անունն ես։ Ասում է այդ անունը բա որտե՞ից քեզ։ Ասում է Պողոս պապիկից է եկալ է։ Այ լավն էր անեկդոտը ախպերս։ Բա որտեղ է տեղդ։ Ընկերոջս տեղն է, Սամվալիա, 10 րոպե աստեցի։ Okay, դե ես մտնեմ մի կտոր բան ուտեմ ու գամ, լավ։ Եղացնում ես այ ախպեր։ Հետևիցս արի միանգամից կգնանք նեք ուտենք իրար հետ։ Okay, էլա։ Դե քշի հետևիցս արի։ Okay, ախպերս, էլա։ Հայք ես ինչ համով կոֆե գսարքես։ Այդ կոնտեղ գֆռամ կոֆե գխմեմ մենակ ու կոֆեից այդ կկշտանամ։ Լասը կողքը ինչի մի ադմ կոֆեի պուտկա չես սարքի։ Վերջացրե։ Հա, այն խալին ծախի գիտես չէ։ Յա, որտեղից։ Բա, գիտես կանով տվի։ Չէ, չգիտեմ։ 2000-ով համայրա թե։ Ինչ նա այդ պագաս էլի։ Հայք։ Այդ տղեն իմիջայլը շատ լավ տղա էր։ Вообще բազար չերեց, բայց իմ ճարածը սաբրանքն էլ, գիտես ինչ ճաբրանք էր։ Вообще 2000-ով ծախի, համի գիտես շքան փող է պետք ընձի։ Արամ ջան։ Հա։ Դու լուրջ փողի կարիք ունես։ Դոբա չունիմ, Հայկ ջան։ Դե Ալան ու Կարենս կուկան, գիտես ինչքան ծախսի տակ կանգնիմ։
Այսպես փողը պետք է փող չէ, փող տաբելու մի հատ մեքենա եղնի, չէ։ Առավոտից երկու տաբեմ չեմ հասցել։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ինչ։ Ես տունը հավաքած մի 14000 փող ունեմ։ Երեգել պարկևս բերեց 1000 ավելացրեց։ Իմացի կոմոդ այդ փողը։ Ոայ ես քու ցավը տոնեմ դու հրեշտագ էիր հասարնձի այ։ Ոայ շատ շնորհակալ եմ մեռեմ չանին։ Մե 10000-ը ես ունեմ։ Եթե կուզես ընկերներից Չէ, այն աֆերիստ զոնկաջը հոգեպայուստ փող կունենա, մե 5000 էլ իրանից կվերցնեմ։ Շտե եղավ ահակին Պարոն ջան, գիտես չէ՞ որ ես կյանքիս մեջ ոչ մեկից ոչ մի բան չեմ խնդրել, բայց քո համար գլուխս կդնեմ հոտերի տակ ու կուզեմ։ Ոայ ես քու ցավը տանեմ, շատ շնորհակալ եմ, բայց մե բանը մսեմ հաճ ջան։ Այդ իմ փողս քո գետ զոնկաջիցը վերցրածը արդեն մեզի ահակին բանկ է։ Չարժե էլի մեր բազարը թող մեր ընտանիքի մեջ մնա, էլի չարժե ուրիշների դեմ գլուխ ծռենք հետո երկրորդն էլ հայք։ Ինչի քսես որ ուրիշի ամ։ Հենա այն աշակերտի դանունն ինչ էր։ Հա։ Այն որ Հայաստան խաչքար գսարկե։ Իրամար չես ուզե գործ տնես, գործի մեջ մտցնես։ Դա կուսիտը դվով ունի, բայց հայք ես քեզի մի բան եմ։ Անկեղծ գիտես, անկեղծ եմ։ Այն որ սեցի թե չարժե իրանց տեղ կանչելը, գիտես չի։ Վերջը հայք դու ռեալ մտածելի, ինվալիդ տղա երկու ոտը չունի, գիտես իշխանամքի կարիք ունի։ Նա ես չեմ նեղանում, Արամ ջան։ Դու երևի ճիշտ էլ ասում էիր, դժվար է։ Բայց փող ուղարկել եմ։ Քարի փողը։ Բա ոնց քարի փող ուղարկել եմ, հիմա տանը նստած խաչքարը սարկում ակ ուղարկից թե կտնանք ինչ կլինի։ Սերդիդ մեռնիմ հայք ջան, ախպեր թող այդ տղեն, իրա տան մեջ է, այդ խաչքարը սարքե ախպեր ջան, բերենք ստեղ։ Հայք ես կծախեմ, հորս արև ես կծախեմ, մեկ ապեկ մե մեջը փող չեմ ուզե աշխատի, մարդ էդ ինվալիդ տաղուց փող կաշխատի, ինչ եղավ, ճանաբարա ծախսե էդ խերգելու փողը գահանենք միջից, մեկ էլ կխերգենք էդ տաղուն ախպեր թող էդ տաղեմ փող աշխատի, հա? Ես քո ցավը տանեմ, Արամ ջան։ Դո ես էլ քո հայք ջան, ցավը թախեք անգեր։ Դո մարդը մարդով է, մարդ։ Ես թարա։ Եկուց եք ու կամ կոֆե խմելը։ Համես եք։ Բայց եկուց Շուշից բաժակի մեջը գենես, հետս նայող պետք է բերեմ։ Գնացի ապետ։ Արամ։ Է։ Չմտածես ախպերս։ Դու կողքս ես մտածելու բան ունի, գնացի։ Կարելի է։ Ամեցի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք։ Անունս Պարքև է։ Ճիշտ ասած ձեր մոտ գործով եմ եկել։ Ուրախ եմ հովիկ, ինչով կարող եմ օգնել։ Կարող եմ ազատ լինել։ Ոչ թե կարող ես, այլ պետք է ազատ անկեղծ լինես, որ կարողանանք օգնենք։ Փոքր եղբորս համար եմ եկել, ժամանակին դրակ էր անում։ Հիմա ուզում գա ձեզ մոտ։ Իսկ ինչն է պատճառը, մտածում ես նորից կսկսի։ Ամեն ինչ էլ հնարավոր է, դրա համար ուզում սկզբից հենց դեմ առնեմ, որ հետո խնդիրների մեջ չընկնենք։ Ուղղակի շատ կուզեի, որ 24 ժամ ձեր հսկողության տակ լիներ։ Խնդիր չի, բայց սկզբում պետք է իրան էլ տեսնենք, որ իմանանք ինչ պետք անենք իր համար։ Խնդիր չկա, ես հետ կխոսամ, կհամոզեմ կբերեմ։ Ուղղակի կուզեի, որ 1 ամիս կոնե ձեզ մոտ մնար։ Մնալու խնդիր չկա, ամենայն դեպս միջև այդ որոշում կայացնելը սկզբում մենք հարցեր կա, որ մենք պետք է պարզենք իր մասին։ Իհարկե, ես խնդիր չեմ տեսնում, պատրան։ Իմ համար առաջնայինը Աշոտն է, Գրեգը հետո։ Աշոտի գործը այդքան էլ բարդ չի։ Միշտ նույն բանով ա բռնվել։ Դժվար է նենց անելն է, որ այս անգամ չնստի։ Դու պետք է ամեն ինչ անես, որ Աշոտը չնստի։ Կատյա, ինձ թվում է դու ինձ դեռ չես վստահում։ Գիտես, որ անում եմ անհնարինը։ Դրանից ավել էլ ինչ ես ուզում։
Ես հավատում ու վստահում եմ քո խելքին, գիտեմ, որ կարաս։ Լավ, կփորձեմ Աշոտի համար ամեն ինչ, որ չնստի։ Բա Գրեգի համար ինչ ես ուզում։ Գրեգը թող մի 3 ամիս նստի ջել, որ խելքը գլուխը հավաքի, թե չէ ամբողջ օրը պարապ մանա գալիս ու ոչ մի բան չի անում։ Անհնար է։ Չհասկացա ինչն է խնդրեմը։ Գրեգի աղբերը վճարել է, որ Գրեգը չնստի։ Աղբերը։ Գրեգի աղբերը իր խնդիրների մասին որտեղից գիտի։ Գրեգն է պատմել աղբորը։ Ոնց ինքը ամեն ինչ գիտի։ Մինչև իմ մոտ գալը ինքը արդեն ամեն ինչի մասին գիտեր, Գրեգի խնդիրների մասին։ Նույնիսկ վճարել է ամեն ինչի համար։ Մի բան էլ ավելով։ Ու ինչ է սպասվում Գրեգին։ Դե եթե կամավոր գնա ռիհաբ, չի նստի։ Ինչքան ժամանակով։ Մի ամիս հերիք է։ Okay. Այս վերջում աղբերի չպիտի իմանա, որ ես քո հետ խոսել եմ։ Ես երեկվանից մոռացել եմ քո մասին։ Thank you. Հաջողություն ձեզ։ Տիկինուսն է։ Հա, ես վերջացրեցի աշխատանքս, կարող եմ գնամ։ Հա, մի բան եմ ուզում հարցնել։ Այս վերջերս դու չես նկատել, որ Արտակ ինչ-որ մի տեսակ ընկճված է, ոնց որ դեպրեսիայի մեջ լինի։ Չէ, տիկինուսին է։ Ես ընդհանրապես չեմ նկատում Արտակին ընկճված։ Ընդհակառակը, այս վերջի ժամանակները իրան շատ ուրախ է պահում։ Դու իմ տղային լավ չես ճանաչում։ Դու չես կարող զգալ այն ինչ որ ես եմ զգում։ Ինքը շատ լավ կարողանում է ձևացնել, հասկանում ես, բայց ես գիտեմ, որ շատ խոր սթրես է տանում հիմա։ Դե դուք ավելի լավ գիտեք տիկինուսին է։ Ես ընդամենը իմ աշխատանքն եմ անում։ Ապրես։ Տեսնեմ գործերը ոնց կդասավորվեն, ուզում եմ Արտակին վերցնեմ մի 15 օրով գնանք Եվրոպա։ Հատկապես Իտալիա։ Արտակը սպաշտում է քանդակագործությունը։ Զգացել եմ, շատ զգացմունքով էր խոսում Ռոդենի քանդակների մասին։ Դու Օգստ Ռոդենին գիտես, փաստորեն, հմ? Մի քիչ։ Բարձում է շատ համեստ ես, Մանե ջան, ու շատ խելացի։ Շնորհակալություն տիկինուսին է։ Կարող եմ մի բան հարցնել, իսկ երբ եք պատրաստվում գնաք։ Դեռ չեմ որոշել, տեսնենք ոնց կստացվի, բայց եթե ստացվի, քեզ մի բան եմ ուզում առաջարկել, կհամաձայնվես։ Իհարկե, ասեք։ Եթե գնանք, կուզեի տունս դատարկ չմնար, կխնդրեի, որ գիշերները այստեղ մնայիր։ Իհարկե, ես քեզ կվճարեմ դրա համար։ Տիկինուսին է, եթե պետք է, ուրեմն կգամ։ Իհարկե պետք է, Մանե ջան։ Ես չեմ ուզում տունը դատարկ մնա, թե չէ երկու օրում կսրբենք տանեմ։ Կարող է գիշերները մենակ վախենաս։ Չէ, ինչի պետք է վախենամ, արդեն մեծ աղջիկ եմ։ Հետո ձեր թաղամասը շատ մաքուր է։ Հա, հանգիստ է։ Ապրես։ Շնորհակալ եմ նախապես։ Ես էլ շատ հանգիստ կլինեմ, գիտես, հետո դու էլ կպարապես, քեզ էլ լավ կլինի, չէ՞։ Շնորհակալություն տիկինուսին։ Ես կարող եմ արդեն գնալ։ Հա, իհարկե։ Հաջողություն։ Հաջողություն։ Հա, Աշոտ, հեռախոսի խոսակցությունը լսեցիր, լավ էր լսվում։ Հա, շատ լավ բան էր մտածել, միացրած հեռախոսի սիստեմը կարելի է էլի օգտագործել։ Ինչ ես մտածում։ Գրեգին նստեցնելը պրոբլեմ չի, կարամ գլխին էլի մի բան սարքեմ, պրոբլեմն էն է, որ երորդ քեյսն ալնում, կարող է մի տարով ներս տանեն։ Չէ, շատ երկար է լինում,
Մեզ տեն սեր չի տա։ Հենց այդ եմ ասում։ Պետք է ուրիշ բան մտածենք։ Երևի երկուսս էլ նույն բանն ենք մտածում։ Հաստատ։ Դու ես երկու օրը Գրեգի հետ խոսա, թող ռիհաբ գնա, ասա, որ մի ամսով է գնում, հետո ես կսարքեմ 3 ամիս։ Բայց ո՞նց։ Բախտը կգա, կասեմ կիմանաս։ Տեսնեմ, Աշոտ, կարամ Գրեգին համոզեմ։ Կարաս էլ խեղճ մի ձևացի։ Կարևորը մի 3 ամիս Ստիվից հեռու մնա։ Ես էլ Ստիվին կկաթացնեմ, որ էլի սկսել է անելը։ Okay։ Դու ես երկու օրը մի հատ Ստիվի մոտ գնա։ Ունեն ծարա, որ Ջինան ընդեղ լինի, որ խանդի։ Անհամ սիտուացիա կլինի։ Հենց էդ էլ ուզում եմ։ Թող Ջինան ստիպի Ստիվին, որ ոդկը տնտեղից կդրի։ Ու Ստիվը այդ ստիպված կանի։ Ինչ է պլանդ, ինչ կա մտքիդ։ Ինչը ջբաշարեցիր այն ժամանակ անեիր։ Ջինայի միջոցով պետքա Գրեգին ու Ստիվին կրվստես։ Ոնց։ Ես քեզ պետքա սովորացնեմ, կճոխացնես սիտուացիան ու Գրեգին քսի կտաս Ջինայի վրա։ Ու Ստիվը ստիպված Գրեգի դեմ դուրս կգա։ Okay, հասկացա։ Բարի հապը։ Հետի ես երկու օրը պետք է անես ռիհաբից առաջ։ Գրեգը որ ռիհաբում լինի, Ռադիկին հեշտ կլինի քո կողքը պահելը։ Աշոտ Ռադիկը անդուր մարդ է։ Ու շատ կասկածան է։ Դու էլ խմի ու աչքերդ փագի, խմացվաղ ամեն ինչ հաճելի է։ Մեկ էլ կիմանաս Ռադիկը ինչ գործ է առնում պարքևից։ Աշոտ, ես քեզ ասում եմ, որ Ռադիկը շատ տհաճ ու կասկածամիտ մարդ է։ Ես քեզ պետք է սովորացնեմ ոնց խոսք քաշես յանից։ Բա որ Ջինան կռվի Ստիվի հետ իմ համար ու թողի գնա։ Դու էլ Ստիվին քեզանով կանես։ Լավ, ես պետք է գնա։ Ես ինչ ես սենց ուշանում։ Ինչ։ Ես մա չես խոսում, մինչև պատասխան գտնես, քեզ եմ հարցնում, ինչ ես սենց ուշտուն գալիս։ Ներողություն։ Դե լավ, ինչ ներողություն, այսօր բարի եմ, այդքան հաջողային չեմ։ Բարի երեկո Արման։ Բարի երեկո ման։ Մերսի ծաղիկների համար, շատ սիրուն են։ Միջայլոց նրանք նաև շատ յուրահատուկ են։ Այո, հիմա կբացատրեմ ինչով։ Ծաղիկները, որը դու պիտի խնամես, նրանք ակամայից քեզ կապում են այն մարդու հետ, ով քեզ դա նվիրել է։ Այս պարագայում Արմանը, այսինքն ես։ Եվ ամեն ծաղկիդ հետ կապվելով դու հիշելու ես քեզ ծաղիկը նվիրողը, այսինքն Արմանը, այսինքն ինձ։ Եվ ամեն անգամ ավելի շատ ես կապվելու ինձ հետ։ Բայց հետաքրքիր տրամաբանություն ունես, գիտես։ Դե բոլորն են դա ասում, բայց արի հետ գնանք ծաղիկին։ Արման, իսկ քո տրամաբանությամբ մենք դեռ չենք ամուսնացել։ Չէ, դու շատ ես շտապում։ Մենք մի 6 ամսից։ Ահա։ Մինչև նա այսօր գամ ձեր տուն, թող պապատը տեսնի ինչ հրաշք տղա եմ ես։ Հետո արդեն նոր կանցնենք դրան։ Բայց Ես ինչի ես մենակ։ Հիմա առնվազն քո հետ պետքա 2 հատ մորքուր լինեին, մի հատ քերի, մի հատ էլ ժպտացող տատիկ։ Հա, չմոռանամ, մի հատ էլ շատ սիրուն մատանի, հատուկ ինձ համար։ Դե մատանին որ ճիշտն ասեմ, արդեն գումար եմ հավաքում, իսկ մորքուրները նրանք 4-ն են։ Բայց երկուսը մի քեռուտեղ կանցնեն։ Բոլորն էլ գալու են։ Բնականաբար, բայց սպասում ենք տատիկիս։ Օրդեր ենք արել Հայաստանից մինչև տեղ հասնի։ Ասեմ քեզ ինքը գյուղական տատիկ է։
Շատ հին մի հատ գոքնոցով, սենց լաչակով, ու մի հատ է թոնիր է հետը միշտ ման տալիս։ Արման, բայց լուրջ հիմա դու ուզում ես պապայիս հետ ծանոթանաս։ Չէ, ուզում ենք։ Ես մենակ չեմ։ Ուրեմն տես, այս կոնյակը հատուկ նախատեսված է աներս փեսաների համար։ Աներոջ հետ ծանոթանալու առիթով։ Լավ Արման, քանի որ եկել հասել ես մինչև մեր դրանդեմը ու ցանկանում ես իմ շատ ջղային պապայի եւ ավանդապաշտ մարդու հետ ծանոթանաս, խնդրեմ, համեցեք։ Վախեցնում եք օրորդ։ Ընդհանրապես զգուշացնում եմ։ Անե մի րոպե, մի բան էլ ճշտենք։ Ձեր տունը մի հարկանի է, պատուհաններն է դժվար են, չէ՞ բացվում։ Վայ Արման։ Բայց կապես ծաղիկները շատ սիրում եմ։ Այ ախպեր ինչ կա չկա։ Եթե տունը խոսանք էլի նորմալ։ Կարաս մի րոպե կենտրոնանաս ու լսես ինչ եմ ասում։ Կարամ իմանամ ապեր ինչից է։ Այս վերջերս ոչ կիսվում ես հետս, ոչ տուն ես եթում։ Բակև ջան, տեղերս մերին ա քնում, մնալու տեղ չունեմ։ Դաժե շորերիս կեսը քրոջս սենակն ա, մնացածնել օրս։ Գիտես մոտս ինչ տպավորություն է, որ դու վերջնականապես տեղափոխվել ես այդ սիրածիդ մոտ։ Չէ ախպեր, վերջնական չի։ Պրոստո այս մոմենտի սենց ա պետք։ Գրեք ինչ դժվար է շաբաթը 2 օր ապեր գնալ տուն։ Երկու օր այդ դիվանին քնի, քեզ ինչ կլինի։ Այ ախպեր ինչ հեշտ ես ասում։ Ապեր, ինչ օր ուզում ես ընտրի քո համար։ Գնամ 2 օր տուն անցկացրի ախպերս, ընտանիքիդ հետ։ Կարամարացնեմ։ Լավ գիտես, շաբաթ օրերը դիները բոլորս միասին ենք անում։ Գոնե այդ օրը տուն եղի։ Այ ախպեր ասիկա հարմարացնեմ, վայ։ Արա խես վրա տալի։ Այդ բնավորությունը չեմ սիրում։ Քո համար եմ ասում, որ ընտանիքից չկտրվես։ Մեկ-մեկ որ sense մտածեմ, չէ՞։ Իսկ թվում է այդ աղջիկը լրիվ խելքդ կերել ապեր։ Ախպեր, այդ աղջիկան ձեր քաշի, հա։ Կարող է ինքը պետք է ինձ ասի ինչ անեմ, ոնց անեմ։ Ես եմ որոշում այ ախպեր։ Լավ ապեր, դա ձեր գործն է։ Ինչ ուզում եք արեք, բայց մատ ուրիշ հարց էլ կա։ Գնացի խոսացել եմ ռիաբում։ Ինչի համար։ Ինչի համար չէ, ապեր, ում համար։ Պարշի քո համար։ Գժվել ես արես, ռիաբ չեմ եթալու։ Գրեգ, ուզում ես էլի նորից հետեթանք մեր հին խոսակցությանը։ Ուզում ես հետաս նստես, արա։ Ժամանակ չունեմ այ ախպեր։ Քան գործ կանելու, այդ չնող բան է։ Արա զարմանում եմ, ոնց ես դու տրամաբանում։ Որ նստար է թողես 6 ամիս նստես։ Չհաշված դրան պլաս ռեկորդ տա ապեր փչանում։ Հիմա ավելի լավ չէ, մի ամիս հետաս ու այդ ամեն ինչը մաքրվի վրից հետ։ Դե թող մի հատ մտածեմ, լավ։ Այս երկորնը պետք է հարմարացնենք, այդքան հետդ ուզում են խոսան։ Դե օրենք դա տենց։ Կարող է մի խելացի բան են ասում ու սկի պետք է չի լինում, որ այդհաս ռիապ։ Այս երկորը քո խաթր, գործերս դասավորեմ, իրար հետ գելնենք այդանք։ Սենց որ խոսում ես, չէ, հավես ես գալիս։ Երևան որ իմ աղբերն ես։ Այս ուրիշ բան։ Եղավ երկու աղբոր խոսակցին։ Հարուն եք, ես մենակ ջանիկ։ Արի ապեր ես, արի։ Այ պապջան։ Պապջան Արմանն է, իմ համակուրսացին է։ Հիշում ես քեզ պատմեցի, որ մեքենայիս համար օգնեց։ Պատմել եմ քեզ դրա մասին։ Ուրախ եմ տղա ջան, նստիր։ Եվ շատ շնորհակալ եմ, որ աղջիկաս օգնել ես։ Պապջան, դե ես շուտ գնամ փոխեմ գամ, հա։ Հա, աղջիկ ջան։ Ասում ես Արման։ Ուրախ եմ տղա ջան։ Դու էլ ես աղջիկաս հետ նույն կուրսում սովորում։ Մենք միասին էինք սովորում, հետո մասնագիտությունս փոխեցի ես։ Կարող եմ ձեզ վարպետ Հայկ դիմել։ Ինչու՞ չէ։ Ինձ բոլորն են այդպես դիմում, ես սովոր եմ։ Մանեի ազգանունը Հովնաթանյանն է, չէ՞։ Այո։ Ուզում եմ հասկանալ, փաստորեն ձեր տոհմը սերում է 16-րդ դարևերջի նկարիչ Նաղաշ Հովնաթանից։ Զարմացրեցիր ինձ տղա ջան։ Դու Նաղաշ Հովնաթանի մասին որտեղից ես։
Ճիշտն ասած, Արման թե խմես։ այո, շնորհակալ եմ, մամա ջան։ Ճիշտն ասած, տատիկիս եմ պարտական։ Հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի է։ Մանկուց սովորեցրել է հայերեն գրել եւ կարդալ։ Քանի տարի է որ Ամերիկայում ես ապրում տղաս։ 3 տարեկանից, արդեն 25 տարի եղավ։ Հիշում եմ 10 տարեկանից տատիկս միշտ պարտադրում էր, որ հայերեն պատմավեպեր կարդամ։ Ես ցնողներդ կամ Փարքաստու։ Ուղղակի զբաղված են իրենց աշխատանքով։ Եթե չլիներ տատիկս, նրանք դժվար թե ինձ այսքան բան սովորեցնեն, որովհետև չէին հասցնի։ Իհարկե չեն մեղադրում։ Ես ուրախ եմ, որ քո նման երիտասարդներ կան ստեղ։ Կան վարպետեք։ Շատ կան։ Ուզում եմ հավատամ, բայց ինձ շատ քիչ են հանդիպել, գրեթե չեն հանդիպել։ Շատ եմ։ Կեր Մերի ջան։ Կեր այդպես մելամաղձոտ մի նայ հավի մսիր։ Հալ։ Հացով կեր։ Վայ պապ, արդեն կտրակ եմ, էլ տեղ չունեմ։ Տրակել մրակել չկա, սիկեր որ ելի մի ծվածեղ սարկեմ քեզի։ Աղջիկ ջան, դու մի երկու երեխու տեղ կուտես է։ Մեկը դու, մեկը քո երեխեդ։ Կեր։ Պապ, լավ էլի, էլ տեղ չունեմ, իսկականից շատ եմ ուտում ու ես դրանից լավ չեմ զգում ինձ։ Լավ զգալ, ման զգալ չկա, երեխեմ դի լավ զգա։ Մեկը ֆիգուրայի մասին շատ չմտածես։ Երեխեն գծանվի, հետո ֆիգուրա իրան գտածվի։ Եղավ, կեր։ Ֆիգուրայի մասին ես հիմա ընդհանրապես չեմ մտածում, ուղղակի չեմ կարողանում ուտել։ Այ նայ։ Ես ջուր չխմես էլ։ Դե խալաձելնիկը լիքը նատուրալ սոգ եմ արելած է։ Ջարի տեղը սոգ կխմես, քեզի լավ է։ Պապ։ Ուզում ես այդ տարիների տեղը, որ կողքս չես եղել, հիմա հանես։ Հա, Մերի ջան։ Մերկսիշ թաքցնեմ։ Լսե։ Մեկ իրունները, որ քնած կեղնից կոկան տուրը կբացեմ, որ վարետ ծասկեմ, հայ միջալոցեմ, դու պս դի վաղտե վարետ բացքը քնեիր, ես խասյատ է, թարգե։ Կոկան, վարետ կծասկեմ, սսկայնիմ գնայեմ, կսեմ, աստված ճանսի երազը թե իրագանություն։ Գիտես իմ համար էլ ոնց որ երազ լինի։ Մեկ չեմ հավատում։ Ասպեմ օտար հողում համ գտա իմ երջանկությանը, համ ընտանիքս։ Զարմանալի է, չէ։ Մերի ջան, կյանք այդպես բան է։ Ումպես սուրպրիզներ կան կյանքի մեջ, որ չես պատկերացնել։ Մամ եմ ասում, մաման անունս տվեց։ Պապ, իսկ մամա ինձ համար տուն նայել ես։ Դո Մերի ջան, հո մի ադմ բարով խերով կան տեղ հասնին։ Բանեմ կենենք հոտպես չենք թողն։ Ընձի մի խոսը ծրա որ չուդես։ Մախսուս կենի, գիտես, կեր։ Բայց ես մտածում եմ միանգամից տունը արդեն վարձենք, մեբելը դնենք, ամեն ինչ անենք, որ գան պատրաստի այդ տունը լինի։ Ես մեբելը կառնեմ, ես $3000 ունեմ։ Ես շիշ միլիոնատեր աղջիկ ունեմ։ Աղջիկ ջան, $3000 պահ է քեզի։ Ես ամեն ինչ կենեմ, մի մտածե։ Օկան։ Մամատ քեզ հետ կքնի։ Կարեն էլ ինձ հետ։ Բա հայ կոպարը, պապ։ Հայ կոպարն է թող չքնի։ Դա հայ կոպարն է մեզ հետ կքնի, ինչ եղե։ Չգիտեմ։ Չեմ կարծում այդ ճիշտ է։ Հա, աղջիկ ջան, ես կհասկնամ դու ինչ կսես։ Սես վայտե մերդ չմերվի, հա, որ ես տունն եմ։ Դու մի մտածի, այ մարդ, ես ինչ։ Ես աշխատող մարդ եմ, առավոտը 5-ին կերտամ, հանդերուտու սիրգունը մոտը կգնի կուկամ։ Բերը չատ կներվի կրնամ չկամ, վենի մեջ չքնիմ։ Լավ էլի, պապ, ինչ էր ես։ Դե հանակ կենեմ, այ մարդ, լավ կեղնի, մի մտածի։ Չէ։ Բա։ Ուղղակի հիմա մի բան ասեմ, չպետք է նեղանաս։ Հələ սա չեմ նեղը, ես քեզ երբ եմ նեղը։ Տատիկը։ Ես այդպես էլ մտածեցի։ Տատը գիտի ինչ։ Ինչ։ Դե հասկանում ես ինքը միշտ ամբաղ-զամբաղ խոսում է, չոր կնիկ է, մաման յոլա չի գնա։ Համաձայն եմ քեզ հետ, չոր կնիկ է, բայց շատ արտար չոր կնիկ է։ Նայ,
Ես քեզ ասեմ, դու ընդհանրապես վախեցի այն մարդկանցից, ով որ հետևիցդ կխոսա։ Տատիկդ ինչ, տատիկդ, ղիղը սող է, դե մերեսիդ կսե, իրանից հեշ պետք չէ վախենալ կամ քաշվել։ Դե մի կնիկ էլ կխոսա։ Չգիտեմ, դուրս չի գալիս ամեն ինչը։ Դու հացդ կեր։ Հացդ կեր որ էլի, մեմի սիգուդեմ ծվածը սակեմ քեզի։ Չմոռանաս խորովածը։ Ըստ խորոված սակե բերեմ կեր։ Լավ կերնի, բալես, մի մտածի։ Ամեն ինչ լավ կերնի, ամեն ինչ նորմալ կերնի։ Ասիկ հավի միշ չէ, ասիկ ակլորի միշ չէ, դանասոնը խապեց ընձի, գիտես։ Կարծում եմ կշատանան, վարպետ հայք։ Ուղղակի պետք է մեր նպատակներին հասնել եւ իրական դարձնել մեր նպատակները։ Ինչ նպատակ։ Երիտասարդական կենտրոն ստեղծելու նպատակ։ Բոլոր հայ երիտասարդներին միտեղ համախմբելու նպատակ, որը որ պիտի իրական դարձնենք։ Քլաբի նման։ Քլաբ։ Չէ։ Մեր հայ երիտասարդները բավականին աշխուժ են ու բավականին խելացի։ Մեր խնդիրն այն է, որ մենք կարողանանք բոլորին միտեղ համախմբել, որպեսզի ավելի բարի ու լավ գործեր կատարենք։ Լավ բան եք մտածել, իսկ եթե դիմեք պետությանը չի օգնի։ Կօգնի։ Ուղղակի դրա համար գումարներ են պետք։ Եվ պետք է պետությանը ցույց տալ, որ ակումբը արդեն գործում է, մենք մեր նպատակին ենք ծառայեցնում բոլոր միջոցները եւ հետո նրանք միգուցե մտածեն ինչ որ միջոց տրամադրելու օգնելու համար։ Լավ բան եք որոշել, տղա ջան։ Բայց կարծում եմ մենակ ձեր ուժերով շատ դժվար կլինի։ Ճիշտն ասած դիմել ենք տարբեր մարդկանց, բայց ոմանք մերժել են, ոմանք էլ պատասխանից խուսափել։ Բայց ախր ինչի են մերժում։ Չէ որ դուք եք մեր վաղվա սերունդը։ Զարմանում եմ մարդկանց վրա։ Ճիշտ եք, վարպետ հայք, բայց մեր մտածածը դա բիզնես չի։ Եվ փող չկա։ Իսկ որտեղ որ փող չկա, այնտեղ հետաքրքրություն չկա։ Իսկապես նման կենտրոնը շատ լավ գործեր կկարողանա անի պապ։ Դե հիմա իհարկե մեր հայ երիտասարդները հավաքվում են ինչ-որ տեղերում, բայց դրանք ավելի շատ ռեստորաններ են եւ ակումբներ։ Իրոք նման կենտրոնները շատ պետք են մեր երիտասարդներին։ Հասկանում եմ Արման ջան, ուղղակի ուզում եմ իմանալ մոտավորապես ինչքան փող է պետք։ Մոտ $100,000, վարպետ հայք։ Ես դա բլա վճար է, հա։ Ավելի տեղեկացված ես։ Չեմ խափել, ինչ խոսացել եմ արդը տվել է։ Ինգեր, գիտես, որ քեզ 10,000 ինքը տվել է, մինիմում դրա 10 անգամի ագրպանն ա դրել։ Այդքան մնում, հա։ Ես ամենակիչն եմ ասում, ապեր։ Կարանք այդ ձևական բաները ենյան թողենք ու հանգիստ իրար հետ խոսանք։ Կարող եք, ասացելի։ Լավ բա, հասկացող եմ ես։ Կոմպլիմենտի կարիք չունեմ, կարճ ասացելի։ Կատյան պիտի երեխա ունենա, կարճ։ Պիտի ունենա, թե արդեն հղեա։ Բա էդի ոնց ես պատկերացնում դու։ Բայց ինչի պետք է Ստիվից վախենամ, ես։ Ապեր չես ջոգում։ Լավ, Ստիվը որ եկա 1 կոպեկ փող կտամ իրան։ Տակից դուրս չեն գա, արս։ Արի ձեռ քաշ։ Ապա լավ քեզ ասեմ որ հանգիստ ես։ Մենակ մեր մեջ մնա այս խոսակցությունը։ Okay, ասա։ Աշոտն է մեզ օգնելու, բայց ուզում եմ որ իր մասին չիմանա Ուրեք տանում ինձ ճամփաներ Ուրեք տանում այսքան հեռու Ճանապարհ անավար